1950 թվականի մայիսի 9-ը համարվում է արևմտաեվրոպական ինտեգրացման գործընթացի սկիզբը։ Հենց այդ օրը Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ռոբերտ Շումանը ներկայացրեց Եվրոպայի կառուցման իր տեսլականը, որն անհրաժեշտ էր խաղաղ փոխհարաբերությունների և զարգացման համար։ Տարիներ շարունակ Եվրոպայի օրը տոնակատարությունների առիթ է, որը նպաստում է Եվրոպայի հասանելիությանը ինչպես իր, այնպես էլ հարևան պետությունների քաղաքացիների համար։ Մայիսի 18-ին Երևանում ցուցահանդեսի բացումով մեկնարկեցին Եվրոպայի օրվա միջոցառումները, ինչև մայիսի 24-ը Միրզոյան գրադարանում կարելի է ծանոթանալ Եվրամիություն Հայաստան գործընկերությունից մինչև Բարեկամություն ֆոտոցուցահանդեսին, որին ներկայացված է 12 հայ լուսանկարչի ֆոտոպատմություն Հայաստանի մարզերից։ Մայիսի 3-ից 6-ը Հայաստանում Եվրամիության պատվիրակության հրավերով Լեհ վավերագրող լուսանկարիչ Մաչեկ Նամբրտալիկը անցկացրել էր վարպետության դասեր և ծանոթացրել տեղացի լուսանկարիչներին ֆոտոլրագրության գաղտնիքներին։ Ցուցահանդեսը հենց այս համագործակցության արդյունքն է։ Բացմանը ներկա էր Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Դեսպան Տրայան Հրիստեան։ Լուսանկարներն իրականում միակընթարթ են ներկայացնում, որը կարողացել են որսալ վարպետության դասի մասնակից լուսանկարիչները։ Նրանք ականատես են եղել Եվրամիության փոքր և միջին ձեռնարկությունների աջակցման ծրագրերի արդյունքներին, ինչպես նաև այն բանին, թե ինչպես են մեր կողմից ֆինանսավորվող ծրագրերն օգնում միգրանտներին վերաինտեգրվել հայ հասարակություն։ Այսինքն, այստեղ խոսքը ոչ միայն համագործակցության մասին է, այլև ավելի քան բարեկամության, վստահության մասին, որը կառուցվել է այս ծրագրերի մասնակիցների միջև։ Մենք ցանկանում էինք ցուցադրել դրանք իրական պայմաններում, այնպես ինչպես կա, առանց ֆոտոշոփի։ Դա է այս ցուցահանդեսի գլխավոր արժեքը։ Սա մի դաշտ էր, որի համար Եվրոպական Միությունը ֆինանսավորել էր, որպեսզի իրանց տրակտոր ունենային, որը կջրեր իրանց բաներ, ոչ թե կջրեր, այլ կվնասազերծեր բույսերը։ Այս կինն էր, որը որ դաշտի տերն էր, այս մարդը որ դաշտում կանգնած էր, տենց հետաքրքրությունը գեղագիտական սենց աչիքն է, էլի։ Ես ընդհանրապես wedding photography հարսանիքներ եմ նկարում, սիրում եմ լուսանկարչություն, ունեմ իհարկե գործեր բացի հարսանիքներից, հետաքրքիր էր, անգեղծ ասեմ, ես Եվրոմիություն, երբ ասում են, ես իմ մեջ միշտ այդ պատկերացրել եմ, որ շատ պրիմիտիվ չէ, ասենք տնտեսագիտությունը սկսում է, ասենք ես կարող եմ կով պահել, ուրիշը ունի ծորեն, ունի որակյալ ալյուր, վերնենց անենք, դու լավ ալյուր տուր մեզ, ես էլ այդ կթած կովի, ասենք լավագույն կաթը տամ ու բոլորս գմբոշնեմ մաքուր լավ հաց և որակյալ կաթ, ասենք մարդիկ հասել են այդ սկզբունքին, դա հրաշալի է, որտև ոչ մենակի Եվրոմիություն, ցանկանամ բոլոր աշխարհը այդպես հարաբերվի իրար հետ։ Ավելի կոմերցիայի մեջ եմ ֆոտո անում, նման առիթ չի եղել, որ ցուցահանդեսների մասնակցեմ, հետաքրքիրը այն էր, որ ես արդեն իմ մեջ այս շարքից հետո, workshop-ից հետո որոշեցի, որ անպայման շարք եմ անելու, կշարունակեմ նման գեղարվեստորեն ֆոտոների վրա ուշադրությունս դարձնել, քանց կոմերցիայի, ասենք ասեմ։ Լուսանկարներն արդեն ցուցադրվել են Վանաձորում և Գյումրիում, որտեղ Եվրոպայի օրվա տոնակատարություններն անցկացվել են մայիսի 16-ին և 17-ին։ Իսկ Երևանում դեռ սպասվում են իտալացի արվեստագետ Ֆաբիո Զանինոյի, երաժշտական պրոդյուսեր Քրիստիան Ուլֆհանսենի և Վիջեյ Զիպերի վարպետության դասերը։ Տեղեկատվական ցուցահանդես, հանդիպում դեսպանների հետ լոֆտում, լույս գիշերը ներկայացում է Հյուսիսային փողոտայում և Բացօթյա համերգ Ազատության հրապարակում։ Անային միջոցառումների մուտքն Ազատ է։ Մարիա Հովսեփյան, Սարգիս Բուխադարյան, Սիվիլնետ։